Եկին այսօրի հարցազրույցների այժմին դարձել հնարավորություն ունենք տեսակապի միջոցով զրուցելու Ամերիկայի հայդատի հանձնախմբի ներկայացուցչի հետ։ Օրերս այնտեղից հայտնել էին, որ ավելի քան 30 ամերիկացի սենատոր միացել է ներկայացուցիչների պալատի 75 անդամի 2021 թվականին Արցախի ֆինանսավորումը ավելացնելու նախաձեռնությանը։ Կոչ է արվում հատկացումների կոմիտեի երկուսակցական ղեկավարությանը 2021 ֆինանսական տարում առնվազն 1.5 միլիոն դոլար հատկացնել Արցախում ամերիկյան մարդասիրական ծրագրերին։ Առաջիկա օրերին կզրուցեմ հայ հեղափոխական դաշնակցության Ամերիկայի հայդատի հանձնախմբի մամուլի պատասխանատու Էլիզաբետ Չուլջյանի հետ։ Էլիզաբետ, բարև ձեզ, ողջունում ենք ձեզ։ Հարկանքներս, նմանապես։ Նախ կխնդրեմ մանրամասնեք, թե սենատորների կոնգրեսականների շրջանում ինչ աշխատանք եք տանում և ինչ է իրենց ներկայացվում։ Ամերիկայի հայտարի հանձնախումբը եւ մեր քաղաքականները երկրի 4 կողմը այս COVID-19-ի իրավիճակին մեջ շարունակեցին աշխատանքը եւ կշարունակեն ինեված Արցախի օժանդակության եւ անվտանգության ասպարակային սենատի մեջ, ինչպես դուք ասիք, ասկի առաջ մոտավորապես 3-4 շաբաթ առաջ տեսանք, որ 70-ն ավելի ներգաշական դան անդամներ զորակցեցան 1.5 միլիոնով կամ ավելի հարաճացնելու Ամերիկայի օժանդակությունը դեպի Արցախ, եւ հիմա սենատի մեջ մոտ 1/3-ը սենատին գոչ ուղղած է նման խնդրանքը, երբ որ սենատի եւ ներգաշական դան արդակին օժանդակության հաստատումները կպատրաստվին 2021-ի իրենց ծրագիրները ներկայացնելու, որպեսզի ընդհանուր կոնգրեսը քվեարկե։ Ասոնք չափազանց հատկանշական քայլեր են, որովհետև ի վերջո հիմա կգրվի այս երկու փառաձևերը, թե սենատի կողմը, թե ներկայացական դան կողմը 2021-ի ընդհանուր արդակին օժանդակության աշխատանքներու գծով։ Եվ հոս 30-ն ավելի կոնգրեսականներու աշխատանքը ղեկավարված սենատոր Մենենդեզի կողմը, որ ամենափարսաստիճան դեմոկրատն է Ամերիկայի սենատի արդակին հարաբերություններու հանձնաժողովին մեջ, փանալի թեր գխաղա։ Եվ տեսանք, որ քանի բարականերու նահանգներ, սենատորներ, որոնք դարիներով զորավիկ կանգնած են հայ քաղաքին Արցախի գծով, բայց անոր ողքին նորեր, որոնք գհավատան, որ ամերիկյան կառավարությունը պետք է որպես TV, որպես արդար, այսպես միջնորդ Արցախյան հարցի մեջ պետք է նաև շարունակե իր օժանդակությունը դեպի Արցախ։ Սա ըստ հարաշտիմությունը տեսանք, մինչ ներկայացումը Ամերիկայի այս տարբեր օժանդակության փանացևերու, որ գանգնալենք, որ պիտի լա հավանաբար հունիս ամիսին։ Ֆինանսական միջոցները առաջարկվում է ուղղել հիմնականում որ ծրագրերին։ Հիմնական օրենք դետրոնանանք ներգայիս ագանազերծման աշխատանքներուն, որ Halo Trust կազմակերպությունը հրած է 2000 թվականներեն իվել։ Հսկայական աշխատանք տրած է Halo Trust-ը և ադոր արդյունքը տեսած ենք։ Տեսած ենք այն մեծ թիվերով դարաձաշրջաններ, որոնք ագանները հանած են, և այդ շրջանի ժողովուրդը, որ կարողացած է ապրիլ անվտանգ այդ ագաններեն եւ կարողացած է ցանել, կարողացած է իր կորձ դանել առանց մտահոգվելու իրենց զավակներու առողջության մասին, աս ռումբերուն մասին, որ գնան դեղնալ, եւ իր այդ հստակ է իրենց աշխատանքին արդյունքը ինչ եղած է, եւ պետք է շարունակվի այդ աշխատանքը։ Ներկայիս գիտենք, որ որոշ շրջաններու մեջ թեր լման ագանները չեն հանված, այդ տեսակետները փոխանցած են Ամերիկայի Արտգործ նախարարության, Արտգործ նախարարությունը ինքը ճշմարտաբար ձանը ջնշման դադ Ադրբեջանի կառավարության եւ իրենց լոբիստներու կողմէ գործե գոր այս ցանկ փրկող ծրագիրը գեցնել, եւ անկշուտ հայտարի հաստատումը եւ Ամերիկա հայ քաղաքը այս աշխատանքներով գսե ոչ, եթե գուզե ամերիկյան կառավարությունը TV-ն որպես արդար միջնորդ շարունակական այս փանացություններուն ընթացքին, եթե գուզենք տեսնել իսկապես խաղաղություն այս շրջանի մեջ, պետք է երաշխիքներ տեսնենք ամերիկյան կառավարությունեն, որ խաղաղության գողքին
ցույց կտանք, որ մենք պատրաստ ենք օժանդակելու Արցախի ժողովուրդը։ Եվ ադիկա շատ փայլուն ծևով գլա շարունակելով այս ագնազերծման աշխատանքը։ Ադոր ողքին փայց ընդլայնելու օժանդակությունը, մարդասիրական օժանդակությունը դեպի Արցախ։ Գտեսնենք այն վիրապուժական աշխատանքները, որ կդարվի Lady Cox Rehabilitation Center-ի գողմը, եւ հոն եւս Ամերիկայի հայտարի հանձնախումբը գոչ ուղաց, որ Կուբաներ հոն դրվին, որպեսի օգտագործանան ամենագարիքավոր ժողովուրդներուն լա դիգա Ստեփանագերի մեջ, կամ այդ ծրագիրը Lady Cox-ի գետրոնը անշուտ միայն Ստեփանագերի եւ Արցախին չօգներ, այլ նաեւ գոհնե Հայաստանին եւ շրջանի երկիրներուն։ Ուրեմն ասի արիք մնե օգնել ոչ միայն Արցախի ժողովուրդը, որ չափազանց կարեւոր է, այլ ընդլայնել աշխատանքի եւ ավելի օգտագործան Հայաստանին եւ Սահմանամերձ երկիրներուն։ Նման ծրագրերը նախաձեռնությունները հաստատելիս կոնգրեսում ինչ չափորոշիչներ են հաշվի առնում։ Well, քիրեք աս աշխատանքները, որ գդարվին, շարունակական աշխատանքներ եղած են 1997-ին իվեր, երբ որ առաջին անգամ լալով կոնգրեսը որոշում դվավ, որ 1998-ին մի օժանդակություն էր տա թեպի Արցախ։ Անգե իվեր շարունակական աշխատանք եղած է, որպեսի բահվի այդ օժանդակությունը, ընդարձակվի այդ օժանդակությունը, լա ագնազերծման, լա մաքուրչուր հասցնելու, լա ծննդապերման դարբեր հիվանդանոցներ օգտագործում բերելու լա ապակային Lady Cox-ի գետրոնը։ Աս աշխատանքին մեջ թեր խաղցած են մեր ամերիկահայ քաղուտները երկրի չորս կողմը հայտարի հանձնախումբերում մասնաճյուղերում միջոցով, որոնք կոչ ուղած են իրենց կոնգրեսականներուն, որպեսի այս Կուբաները հասցնեն։ Գիտենք, որ միշտ պայքարը դժվար եղած է, որովհետև Ադրբեջանի կառավարությունը, թրկական կառավարությունը իրենց լոբիիստներով հոսված երկիրի մեջ ոչ միայն իրենց միջոցներով, այլ օգտագործելով Քարյուղի լոբիիստները, նաև նույնիսկ վերջին օրերուն օգտագործելով նույնիսկ Իսրայելի միջոցով գարկմը Ամերիկայի մեջ քրիստոնյա գերագան դերհայրներ, Ջոնի Մորը, աս վերջին շաբաթներուն ընթացքին տեսանք, որ երբ որ խոսեին Ադրբեջանի մեջ, ուրեմն գրոնական իրենց այսպես գրոնական ճնշումներու վերապերյալ քրիստոնյաներու թեմ, գտեսնենք որոշ ցայներ, որոշ լոբիիստներ, նույնիսկ Ամերիկայի քրիստոնյա լոբիի գազմագերություններն, որոնք կփորձեն պաշտպանել Ադրբեջանը իրենց հաշիվներով։ Ադրբեջանի կառավարության աշխատանքները, լոբիինգ աշխատանքը հսկայական է, ադոր թեմ Ամերիկահայ քաղուտը, Ամերիկայի հայտարի հանձնախումբը շարունակած է այս տարիներուն ընթացքին օժանդակություն հասցնել դեպի Արցախ, ավելին պետք է ենենք, որպեսզի կարողանանք 2021-ին աս ագնազերծման եւ Lady Cox-ի գետրոնի օժանդակությունը հասցնել։ Խնդրեմ մանրամասնեք Հայաստանի Հանրապետության ամերիկյան ֆինանսական աջակցության ծավալների մասին, ինչ կարող եք այս առումով հաղորդել։ Օգիտ վերջին դարիներուն ընթացքին, վերջին 30 դարվան ընթացքին 2.5 միլիարդ ավելի օժանդակություն եկած է ամերիկյան կառավարությունեն թեպի Հայաստան։ Վերջին դարիներուն ընթացքին ընդհանուր ամերիկայի արդակին օժանդակության գումարները իջած են, բայց Հայաստանը շարունակել է գումարները ստանալ անցյալ տարի կոնգրեսական սպիրի ռեգավարությամբ եւ հայտարի հանձնախումբի աջակցությամբ այդ գումարները 40 միլիոնով ավելացած ան անշուշտ աս վերջին շաբաթներուն ընթացքին աս կովիդի ժահրի տակաժահրի պատճառով հայտարի հանձնախումբը գոչ ուղաց, որ գումարներեն 25 միլիոնը վերա դարբերծեվ օգտագործվի, որպեսզի Հայաստանի առողջապահական օժանդակությունը բանալա, հարաշտիմություն տեսած են քոն, այդ տեսակետեն, որ օգտագործվի այդ ծեվով, բայց աշխատանքը շարունակական է։ Եվ 2021-ի ընդհանուր ծրագրին մեջ Ամերիկայի հայտարի հանձնախումբը, երբ որ նայենք ընդհանուր մեր գոչին, ինեբաստ Հայաստանի եւ Արցախի, մոտավորապես 100 միլիոնի գոչ ըրացենք, նշանակենք այդ աշխատանքին վրա աշխատիլ ամենակարևոր ծիրախանշությունելով Արցախի վրա, որովհետև հոն
կյանք, որովհետև հոն ամենամեծ ճնշումը գաղեցնելու այդ ծրագիրը։ Եվ վերջին հարցը, Եղզաբեթ, մոտ 1-2 րոպե ժամանակ ընդամենը մնացել, խնդրեմ ներկայացրեք, թե ինչ իրավիճակ է այժմ այդ համավարակի առումով Միացյալ Նահանգներում, ի վերջո, երբ որ մենք լսում ենք լրահոսում կամ տեսնում ենք, կարդում ենք վարակվածների ընդհանուր թվերն են ներկայացվում Միացյալ Նահանգներում, այդտեղ իհարկե ահաբեկվելու, այսպես տագնապը փոխանցելու առիթը մեծ է, բայց ես կխնդրեմ ներկայացնեք, թե ի վերջո ինչ եք դուք դիտարկում, ինչպես է կյանքը այս իրավիճակում ընթանում։ Well, ինչպես գնաք Երևանայել հոս, ամենից ինչպես որ Հայաստանի մեջ դունը մնալու գացությունը գա հոս եւս Ամերիկայի մեջ նույնը գա։ Գտեսնենք այս դժվար իրավիճակին մեջ մի քանի այսպես լուսավոր գետեր։ Լուսավոր գետերն պետք է լա մեր ամերիկահայ քաղաքականները, որոնք հիվանդաբահուի են, որոնք բժիշկ են, որոնք այլ դարբեր այսպես առաջին թիրքի կորձողներ են, որոնք հսկայական աշխատանք կդանին, որ իրենց քաղաքներուն մեջ ընդհանրապես ամերիկայի ժողովրդին օգտակար դառնալու, ինչպես որ ամերիկայի ժողովուրդը 100 տարի առաջ օգտակար դարձած էր ցեղասպանության ընթացքին, փրկելու ցեղասպանության վերաբերողները։ Նույն դեսագետը նաև դեսակ վերջին շաբթվա ընթացքին շատ քերեցիկ թրություն մը, ուր աս COVID-ի տակաժահրի պատճառով անշուշտ ամերիկայի մեջ նաև դեսած ենք, որ անկորձության պատճառով դարիտավորներ կան, որոնք պետք ունին սնունդի օժանդակության եւ այլն, եւ այս կարգին մեր ամերիկայի հայտարի հաստախումբի արևմտյան շրջանը աշխատացելով ամերիկահայ քաղաքի եւ գազմագերբությունների հետ լման շրջանի մեջ եւ երկիրին մեջ սկիզբը որոշած էին Feeding America գազմագերբության մեջ աշխատին հոս ամերիկայի մեջ, որ 1.5 միլիոն ջաշ դրամատրեն, հիշադակ 1.5 միլիոն զոհերուն, որ կացին հայական ցեղասպանության ընթացքին, շնորհակալություն որպես գոչ ամերիկայի ժողովրդին, որ ցեղասպանության ընթացքին օգտակար դարձած են վերաբրողներուն։ Այդ 1.5 միլիոն ջաշը դարձավ 5 միլիոն ջաշի ամերիկահայ քաղաքի սրափուխ նվիրատվություններում միջոցով։ Անկամ եւս ուրիշ միջոցը, որ օգոժանթագեն մեր քաղաքականները աս դժվար տակաժահրի իրավիճակի ընթացքին։ Բայց ադոր բողքին նաեւ կան հսկայական ամեն քաղաքական աշխատանքները, որ գտանի հայ հաղապահական տաշնակցությունը իր շրջանի քույր գազմագերբություններուն հետ, ադոր բողքին նաեւ ամերիկայի հայ տարի հաստախումը իր դարբեր ցամցին միջոցով ցերկ-ցերկի դված, որպեսզի գարակավորներուն պետք եղած օժանդակությունը հասնի։ Ամենացայտուն ադոր օրինակները տեսած ենք Կալիֆոռնիայի մեջ մեր մասնաճյուղերուն միջոցով, ադոր գողքին նաև կան գոչեր հոս արևելյան շրջանին մեջ, լա Նյու Ջերսիի մեջ, լա Նյու Յորքի մեջ, նույնիսկ հոս Վաշինգտոնի մեջ գարակավորներու հասնելու։ Ուրեմն ամեն մագարտակներու վրա, լա մասնակիրական մագարտակի վրա, ուր մեր հայ բժիշկները, ամերիկահայ հիվանդաբանուհիները եւ անոնք, որոնք աշխատին առաջին թիրքի մեջ դարբեր միջոցներու մեջ, պետք եղած սնունդ հասցնելու, պետք եղած անհրաժեշտ կորձերը փած պահելու, կրասենյակները փած պահելու, անոնք այդ աշխատանքը գտանին մասնակիրական մագարտակի վրա, ադոր գողքին նաև մարդասիրական օժանդակությամբ, ինչպես որ տեսանք արևմտյան շրջանի հայտարի հաստատումը եւ այլ գազմագերբություններով միջոցով այդ սնունդը հասնելու Feeding America-ին 5 միլիոն ջաշի եւ ադ գետուրս մեր քաղաքական աշխատանքներով միջոցով։ Աշխատանքը կշարունակվի թեր հոս մեր Վաշինգտոնի, Վիրջինիայի եւ Մերիլենդի մեջ, թե չնայած որ այսօր սենատը պաշտոնապես իր թռները փածավ, գտեսնենք որ ճշմարտաբար մահերը տակաժահրեն գբարձրանան, եւ ուրեմն զգուշությունը թիվ 1 կարեւորությունն է, դունը մնալը թիվ 1 կարեւորությունն է, երբ որ այս ամբողջ որպեսի կարողանանք այս դժվար գացությունն անցնել, բայց նույն ժամանակին շարունակել մեր աշխատանքը, ինչպես ըրացենք Արցախի օժանդակության գծով, ինչպես կշարունակենք նել Հայաստանի օժանդակության գծով։
Շնորհակալ եմ Եղզաբեթ, մեզ տեսակապի միջոցով հարցերին պատասխանելու համար զրուցեցի Հոյդա Ամերիկայի Հայդատի հանձնախմբի մամուլի պատասխանատու Եղզաբեթ Չուլջանի հետ։